Տարածաշրջանային հարաբերությունների կարգավորումը Հայաստանի առաջնահերթություններից է։ Փաշինյան։ Եվրամիության խորհրդի դեկտեմբերի 4-ի սահմանափակող միջոցների վերաբերյալ որոշմանը Հայաստանը չի միացել։ Արտգործնախարարություն։ Վերջերս Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման ուղղությամբ զգալի քայլեր են ձեռնարկվել։ Դյուժարիկ։ Հայաստանում Եվրամիության առաքելության մշտադիտարկումներն ավելի արդյունավետ կդառնան։ Ռիտեր։ Միջազգային բարդ պայմաններում ՀԱՊԿ-ը պահպանել է անդամ պետությունների օրինական շահերի ապահովման ուղին՝ տասմագամբետով։ Վրաստանը շահագրգռված է տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության հաստատմամբ։ Ղարիբաշվիլի։ Միացյալ Նահանգները մտահոգված է Ադրբեջանում լրագրողների, ակտիվիստների և ընդդիմադիր գործիչների կալանավորումներով։ Ադրբեջանում միջազգային կազմակերպություններին կոչ են արել հասցեական պատժամիջոցներ կիրառել իշխող ռեժիմի նկատմամբ։ Մենք աջակցում ենք Թուրքիային F-16-երի վաճառքին։ Միլլեր։